անկախության 30 տարի ամբողջ պետական համակարգը աշխատել այն տրամաբանությամբ, որ Արցախը Հայաստան է։ Լուծված է այդ հարցը, խնդիր չկա։ Ամեն ինչ նորմալ է։ Եկել ենք առերեսվել ենք այդ իրողության հետ, մի հատ հասկանանք ինչ է կատարվում։ Ու սկսել ենք հարցեր տալ։ Ու սկսել ենք գնալ այդ հարցերի հետևից։ Ու սկսել ենք գտնել այդ հարցերի պատասխանները։ Ու այդ հարցերի պատասխանների հետևից է, որ հասկացել ենք, որ մենք թակարդի մեջ ենք, որ պետք է այդ թակարդից դուրս գալ, որովհետև եթե թակարդից դուրս չգանք, մենք պետությունը կորցնելու ենք։ Եվ դա, այո, ես ուզում եմ ասել, հարգելի գործընկերներ, եւ դա պետք է ասել, որ մենք շատ արդյունավետ իշխանություն ենք, որովհետեւ մենք մեր երկիրը դուրս ենք բերել թակարդից։ Այն թակարդից, որի մեջ մենք մտել ենք Ղարաբաղի շարժումով,